Ազիական չինանյութերի և էլեկտրատեխնիկայի խանութ սրահը ամառը սկսում են նոր անակնկալներով։ 135,000 դրամ արժողությամբ 80 սանտիմետր անկնագծով հեռուստացույցը ձեռք բերեք ընդամենը 99,000 դրամով։ Իսկ նորաոճ ջահերի ողջ տեսականի խանութ սրահում արդեն վաճառվում է 20% սերժ։ Նոր ակցիայի շնորհիվ խնայեք ձեր միջոցները։ Խանութ սրահից կատարելով 100,000 դրամից ավելի գնումներ Սյունիքի մարզում առաքումը կլինի անվճար։ Կատարեք նաև ապառիկ գնումներ։ Ապառիկը տեղում 0% կանխավճարով։ Ծիածան խանութ սրահ, ամենալայն տեսականին, ամենացածր գներով։ Հասցեն քաղաք Գորիս Հուսանաշոտի 32։